Հարգելի գործընկերներ, այժմ խոսքը տրվում է քաղաքացիական պայմանագիր պատգամավորական խմբակցության անունից, խմբակցության ղեկավար Հայկ Կոնջուրյանին, ամացեք։ Ազգային ժողովի հարգարժան փոխոսնակ, հարգելի գործընկերներ, սիրելի արինակիցներ, մենք քննարկում ենք 2021 թվականի բյուջեի կատարողականը։ Պիտի արձանագրեմ, որ նախորդիվ օրերի և շաբաթների ընթացքում ազգային ժողովի հանձնաժողովները բավական ակտիվ քննարկել են բյուջեի կատարման հաշվետվությունը։ Ցավոք սրտի այդ կատարման հաշվետվության և քննարկումների ներկա չի եղել խորհրդարանական ընդդիմությունը, նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ ընդհանրապես յուրաքանչյուր ժողովրդավարական պարլամենտական երկրում բյուջեի կատարման հաշվետվությունը հանդիսանում է ընդդիմության ամենակարևոր վերահսկողական գործառույթներից մեկը, որ ընդդիմությունը գա, մասնակցի, իշխանությանը քննադատի, իշխանությանը փորձի վերահսկել, բերել հաշվետվողականության դաշտ, բայց ցավոք սրտի մեր ընդդիմությունը զբաղված է այլ օրակարգով, որի մասին ես քիչ անց կխոսեմ, բայց թույլ տվեք արձանագրել նորից, որ քաղաքական մեծամասնությունը գործադիրի հետ միասին պատշաճ կերպով իրականացրել է բյուջեի կատարողականի քննարկումները, ըստ էության կատարելով փաստացի ոչ միայն իշխանության, այլ նաև ընդդիմության խորհրդարանական ընդդիմության գործառույթները, փորձ անելով վերանել բոլոր ուրեմն խնդիրները։ Քանի որ այսօր նաև մենք ամփոփում ենք այս նստաշրջանը, հարգելի գործընկերներ, և նստաշրջանը ըստ էության լի է եղել տարատեսակ քաղաքական և խորհրդարանական վայրի վերումներով, թույլ տվեք անդրադառնալ նաև օգտագործելով այս առիթը, անդրադառնալ խորհրդարանի և խորհրդարանից դուրս ընթացող գործընթացներին և մասնավորապես խորհրդարանական ընդդիմության ուրեմն ճակատագրին, որը տարատեսակ վայրի վերումներով ընթանում է այս վերջին ամիսներին։ Կարելի է ըստ էության վերջին 40 և ավելի օրերի ընդդիմության գործողությունները ամփոփելով, կարելի է փաստել, որ խորհրդարանական ընդդիմությունը դեֆոլտի մեջ է, նաև թեմատիկ ձևակերպում տալու համար ընդդիմությունը չի կարողանում սպասարկել իր պարտականությունները ոչ մի ոլորտում, չի կարողանում սպասարկել իր պարտականությունները խորհրդարանում, չի կարողանում սպասարկել իր պարտականությունները իրեն քվիարկած քաղաքացիների առջև, չի կարողանում սպասարկել իր պարտականությունները խորհրդարանական դիվանագիտության հարթակում, տևական ժամանակ լքելով խորհրդարանական դիվանագիտության խրամատը, չի կարողանում փաստացի նաև սպասարկել իր պարտականությունները փողոցում, որովհետև մենք տեսանք ընդդիմության տխուր ճակատագիրը այս վերջին ուրեմն շաբաթների ընթացքում, որը ամփոփվեց այսօր Ֆրանսիայի հրապարակը գլխիկոր ազատելով ընդդիմության կողմից։ Եվ ուրեմն այո, ընդդիմությունը դեֆոլտի մեջ է, խորհրդարանական ընդդիմությունը, և սա շատ կարևոր մտածելու առիթ է բոլորիս համար, Հայաստանի Հանրապետության քաղաքացիների համար։ Իսկ ինչ է փորձում անել ի վերջո խորհրդարանական ընդդիմությունը, հարգելի հայրենակիցներ։ Բոլորս հիշում ենք, որ ընդդիմությունը որոշեց իր փրկչական առաքելությամբ դուրս գալ փողոց, հատկապես վարչապետի ելույթից հետո խորհրդարանում, որտեղ վարչապետը խոսում էր Արցախյան հարցի մասին, և ըստ էության ընդդիմությունը անում էր ոչ այլ ինչ, եթե ոչ այն ինչ, որ արել էր մի քանի տասնամյակ Հայաստանում։ ընդդիմությունը փորձում էր Արցախյան հարցը օգտագործել, Արցախը օգտագործել իշխանությունը վերստին զավթելու համար։ Մի բան, որ ընդդիմությունը արել էր դեռևս 98 թվականին, մի բան, որով ընդդիմությունը 20-ամյակ պահել էր Հայաստանում իշխանությունը, և մի բան, որ ընդդիմությունը փորձում է անել արդեն պատերազմից հետո տևական ժամանակ Հայաստանի Հանրապետությունում։ Եվ մենք այսօր կարող ենք արձանագրել, որ ընդդիմության այս ըստ էության փրկչական առաքելությունը, որի տակ թաքնված էր Արցախի միջոցով իշխանություն զավթելը, կատարելապես ձախողվել է։ ընդդիմությունը ինչ որ իմաստով Արցախի հարցը Արցախին վերցրել է պատանդ արդեն մի քանի տասնամյակ, և պատանդ պահելով Արցախին փորձում է անընդհատ Հայաստանում իշխանություն զավթել։ Պատկերավոր ասած, ընդդիմությունը իսկապես նման այն բանկի կողոպտիչներին, ովքեր մտնում են բանկ, պատանդ են վերցնում և ասում են տվեք փողերը։ Մա ընդդիմությունը պատանդ է վերցրել այս հարցը, Արցախյան հարցը, իր ամենատարատեսակ ուրեմն էմոցիոնալ ժողովրդին մանիպուլացնող թեզերով,
փորձում է Հայաստանի Հանրապետությունում իշխանություն զավթել, ինչը որ բնականաբար չստացվեց եւ չի ստացվելու։ Եվ ընդդիմության տխուր այս վերջաբանը խոսում է այն մասին, որ ընդդիմադիրների քաղաքական սնանկությունը արձանագրված է ոչ միայն այս դալիճում, արձանագրված է Հայաստանի Հանրապետության փողոցներում եւ հրապարակներում։ Ընդ որում երկար ժամանակ անընդհատ քննարկվում էր ընդդիմության ակցիաների սակավամարտությունը։ Բայց իրականում խնդիրը սակավամարտությունը չէ։ Խնդիրը սակավամտությունն է ընդդիմության ղեկավարության։ Որովհետև այդ սակավամարտությունը, ի վերջո, գալիս է սակավամտությունից քաղաքական։ Որովհետև երբ որ դու դուրս ես գալիս փրկելու որևէ մեկին, թուրքից, եւ այդ մեկը քեզ կասկածում է, դու նրան չես կարող համարել թուրք։ Սա քաղաքական սակավամտության դասական օրինակ է, որով որ մեր ընդդիմությունը, եթե օլիմպիական մարզաձև լիներ դա, այնտեղ բնականաբար բոլոր ոսկե մեդալները մեր ընդդիմությունը պատվավոր կշահեր։ Եվ սա եւս արձանագրվեց մեր հանրության կողմից։ Եվ գիտեք, մեր ընդդիմադիրների դոլարային միլիոնատերեր ընդդիմադիրների ռոբին հուդիզմը ժողովրդին փրկելու համար իրականում այլ տեղ ունի դրսևորման։ Այլ տեղ ունի, երբ որ ընդդիմադիր խմբակցությունները վիճարկում են ապօրինի գույքի բռնագանձման օրենքը սահմանադրական դատարանում, այն դեպքում, երբ որ իրենցից մի քանիսը անցնում են այդ օրենքով, ահա այդ ժամանակ իրենք կարող են շատ լավ դաշտ կա ինքնազոհողության։ Ինքնազոհողության ամենալավ դաշտը այն կլինի, երբ որ իրենք իրենց կասկածելի ունեցվածքը փորձեն վերադարձնել իրական տերերին, ժողովրդին, պետական գանձարան, եւ ոչ թե փրկչական առաքելությամբ դուրս գան փողոց եւ ուրեմն տապալվեն հերթական անգամ։ Եվ այո, ընդդիմության այս փրկչական հովերգությունը ավարտվեց այսօր առավոտ իր տխուր վերջաբանով։ Գիտեք, երբ որ ես հիշում եմ առաջին օրը ընդդիմադիրները, երբ որ Ֆրանսիայի հրապարակում իրենց աշխարհացունց ուրեմն հանրահավաքն էին անում, ընդդիմության առաջնորդը Իշխան Սաղաթելյանը ամբիոնից բեմից կոչ էր անում եւ դիմում էր քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորներին, հիմա չեմ հիշում թե կոնկրետ ինչ էր նա խնդրում, բայց քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավորները այն ժամանակ էլ այսօր էլ իրենց տեղում են, խորհրդարանում են, իսկ Իշխան Սաղաթելյանը ոչ էստեղ է իր տեղում, ոչ էլ փողոցում է։ Ո՞ր է Իշխան Սաղաթելյանը։ Եվ ո՞ր ենք մենք։ Գալիս է։ Ահա, իրենց խմբակցությունից որևէ, ես խնդրեմ, կարող եք համեցեք եւ մեր քննարկումն ավելի հետաքրքիր կլինի։ Հիմա այդ քաղաքական մեր ժողովուրդը եւ մեր քաղաքական հանրությունը եւս մեկ անգամ համոզվեց, որ այդ քաղաքական լոպազությունը եւ այդ քաղաքական լոպազության մարաթոնը, որ տեղի էր ունենում օրեր շարունակ այն բեմա հարթակին, իրականում ամբողջությամբ սնանկ էր։ Որովհետեւ այն մարդիկ, ովքեր որ ինքնավստահ դեմքով խոսում էին փրկության մասին, մի յուրատեսակ մարտիրոսվելու, այսպես անznազողության բաներ էին ցույց տալիս, տպավորություններ, որ պատրաստ են անգամ ողջակիզվել Ֆրանսիայի հրապարակում տեղադրված մանղալների մեջ եւ հետո այդ մանղալների միջից Ֆենիքսի պես մոխիներից վերհառնել։ Բայց դա տեղի չունեցավ, իհարկե, տեղի չունեցավ եւ ինչպես ասում են, ֆինիտա լա կոմեդիա, հարգելի գործընկերներ եւ սիրելի հայրենակիցներ, բայց ամենակարևոր արձանագրումներից մեկը, որը ես ցանկանայի անել այսօր այս ամբյոնից հետեւյալն է։ Ընդդիմության այս տխուր վերջաբանն ու տապալումը վկայում է Հայաստանում ժողովրդավարության հաղթանակի մասին։ Ինչու եմ ես սա ասում։ Ընդդիմությունը ուներ իր ձեռքի տակ եղած բոլոր հնարավորություններն ու գործիքները շաբաթներ, ամիսներ շարունակ Հայաստանում արտահայտելու իր ցասումը, իր դժգոհությունները։ Ընդդիմությունը օգտագործել է բոլոր հնարավոր եւ անհնարին գործիքները դրա համար։ Ընդդիմությունը վտանգի տակ է դրել եւ պերմանենտ հարձակվել է Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության վրա։ Սակայն իշխանությունը, կառավարող ուժը չի դիմել, չի տրվել սադրանքների եւ բոլոր ժողովրդավարական գործիքակազմերը օգտագործվել է Հայաստանում ներքաղաքական գործընթացները ժողովրդավարական ճանապարհով հանգուցալուծելու համար։ Ընդ որում, ընդդիմության պարտությունը եւ ժողովրդավարության հաղթանակը մենք արձանագրում ենք ուրեմն պատերազմից հետո արդեն երրորդ անգամ։ Նոյեմբերի 9-ից հետո ընդդիմությունը նույն
Գործիքա կազմով փորձեց Հայաստանում զավթել իշխանությունը, իշխանությանը սադրելով գնալ ոչ օրինական ճանապարհների, իշխանությունը չտրվեց դրան, տեղի ունեցան խորհրդարանական ընտրություններ արտահերթ, որի ընթացքում նորից ընդդիմությունը պարտվեց եւ իշխանությունը ստացավ ժողովրդի հաղթանակը, դա երկրորդ հաղթանակն է ժողովրդավարության եւ ընդդիմության պարտությունը, եւ սա արդեն ընդդիմության երրորդ պարտությունն ու ժողովրդավարության երրորդ հաղթանակն է միայն պատերազմից հետո Հայաստանի Հանրապետությունում։ Ցավոք սրտի, խորհրդարանական ընդդիմությունը պերմանենտ հարցակման տակ է վերցրել Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարությունը։ Եվ ինչպես որ մենք մշտապես ասել ենք, այնպես էլ հիմա արձանագրում ենք, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ստացել է ժողովրդի ամուր մանդատը եւ վարչապետի գլխավորությամբ իրականացնելու է ժողովրդի տրված մանդատով եւ կառավարության ծրագրի հաստատած դրույթները, եւ այս ճանապարհին մենք հավատարիմ ենք մնալու ժողովրդավարության արժեքներին ու սկզբունքներին, եւ ընդդիմությունը, երբ որ կավարտի իր ինքնության փնտրտուքը, ես մի քանի ամիս առաջ նորից ասել եմ, երբ որ ընդդիմությունը նորից փախավ դալիճից, ես ասացի, երբ որ դուք ավարտեք ձեր ինքնության փնտրտուքը, թե դուք կոնստրուկտիվ եք, ռադիկալ ընդդիմություն եք, թե ինչ, որովհետև իրենք լինում են կոնստրուկտիվ, իրենց ռադիկալ կողմնակիցները ասում են դե ծախվեցիք, լինում են ռադիկալ, տեսնում ենք, թե ինչ հետևանքներ է ունենում։ Հիմա ընդդիմությունը պիտի ավարտի ի վերջո իր ինքնության փնտրտուքները, քանի դեռ վերջնականապես չի ոչնչացվել։ Սա նախանձելի ինքնաոչնչացման բնազդ է, որով ընդդիմությունը օժտված է։ Ես այո, փոքրամասնությունը թեկուզ։ Ընդդիմության ինձ հուշում են մեր գործընկերները, որ ընդդիմության մեջ կան մարդիկ, ովքեր որ կարծես թե ամեն դեպքում այդպես չեն մտածում։ Խորհրդարանի դռները բաց են բոլորի համար, ովքեր ցանկանում են իսկապես զբաղվել խորհրդարանական օրենսդիր աշխատանքներով, իսկ մենք շարունակելու ենք թեկուզև մենակ իրացնել ժողովրդի կողմից մեզ տրված մանդատը, եւ ամփոփելով բնականաբար ուզում եմ արձանագրել, որ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը հավանության է արժանացնելու եւ հաստատելու է կառավարության Հայաստանի Հանրապետության 2021 թվականի բյուջեի կատարողականը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Կոնջերյան, հարգելի գործընկերներ, ընդմիջումից հետո եզրափակիչ ելույթով հանդես կգա վարչապետ Նիկոլ Փաշինյանը, իսկ այժմ ընդմիջում մինչև ժամը 2:00-ից